Taylor Swift թե Selena Gomez։ Սելենա Գոմես։ Սելենա Գոմես թե Dua Lipa։ Dua Lipa։ Dua Lipa թե Justin Bieber։ Justin Bieber։ Justin Bieber։ Պետք չի։ Justin Bieber թե BTS։ Justin Bieber։ Օ, Justin Bieber թե Billie Eilish։ Justin Bieber։ Justin Bieber թե Lana Del Rey։ Justin Bieber։ Justin Bieber։ Baby, ոնց կարելի ասենք Justin Bieber-ը, ինչի էլ ինքը մեր մանկության crush-ն է։ Որ ասում են crush, այ ինքն է իմ համար, հա։ Justin Bieber թե Lady Gaga։ Չէ, Justin Bieber, բայց Lady Gaga ես գժական վիճակը շատ sense իմ համար համապատասխան է, համահունչ է իր կերպարի հետ։ Justin Bieber թե Ariana Grande։ Oh my god. Ույ, շատ է։ Էսի։ Լավ, իրականում ես մի հատ կարճ պատմություն պատմեմ։ Ես 13 տարեկանում առաջի անգամ TV-ով տեսա Ariana Grande-ի Problems երգը, ու այդ ժամանակվանից ես հասկացա, որ երաժշտության աշխարհը ուղղակի իմն է։ Դրա համար կներես Justin, բայց Ariana-ս իմ ես։ Իսկ Ariana Grande թե Blackpink։ Չէ, Ariana Grande։ Սաբրինային ասում են, որ ինքը նոր Ariana Grande-ն է։ Սաբրինա Carpenter թե Ariana Grande։ Սաբրինա Կարպենտերը ավելի շատ Britney Spears-ի ինչ որ sense խառնուրդ է, դրա համար մենք օրիգինալ վերսիաներն ենք սիրում Ariana Grande։ Իսկ Ariana Grande թե Beyoncé։ Ariana Grande։ Ariana Grande թե Adele։ Ariana Grande։ Չեմ կարող ես էլ Վերջ։ Ու հաղթող է ճանաչվում Ariana Grande-ն էլ ով կարող է, բայց երկրորդ տեղը բայց ասենք Justin Ariana չենք կարող խառնենք սենց։ Justin Ariana Justin։ Չէ, Ariana Grande կներես։